Նազենի Հովանիսյանը տեսանյութեր ապարակել, որտեղ վերջինս ցույց է տալիս, թե ինչպես է վերանորոգում իր տան հին պահարանը։ Նազենին նշել է, որ դա անում է, որ չգժվի այս իրավիճակից։ Հավելենք, որ այս օրերին հաղորդավարուհին ակտիվ հրապարակումներ է անում նաև Հայաստանի Հանրապետությունում կատարվող իրադրության մասին։ Առաջարկում ենք դիտել նրա հրապարակած հոլովակը։ Ես դեսպես, որպեսզի չգժվեմ, գործ եմ անում։ Ամեն մեկը մի գործ, հիմա տան գործից անցել եմ բամբուրականին։ Պահարան է, շատ հին։ Համ հին է տարեթվով, համ հին է իր վիճակում, գտնվելու վիճակում։ Այդ վիճակով այսպես ես անհաջող սովետական լաքն է, կետուս կողմից ցույց տամ։ Եվ ես հիմա բան եմ անում, ես լաքը հանելու եմ, իրոպես կողմից ցույց տամ։ Այսինքն լավ բան եմ գտել, էլեկտրական։ Այսպես լաքը հանելու են, տախ տեսնենք տակը ինչ կա։ Հետո կամ կներկենք, կամ ուրիշ տիպի լաք կանե, որ մաքուր սիրուն հին ռետրո լավ պահարան լինի։ Ոտիկներն են լավ, տեսեք։ Ինձ այս պետլյաներից ճարեմ, չգիտեմ իհարկե հիմա արտադրում են այս պետլյաներից, թե չեմ քիչ ժանգոտվել եմ, դե եթե չեն արտադրում, բան կանեմ, կմաքրեմ։ Այսպես իմ բան ասեմ, շատ են ծաղրում ռուսաստանցիներին անկախացկությունից, որոնք որ փախ են լինում իրենց երկրից, որպեսզի չմասնակցեն պատերազմին, անկախ նրանից այդ պատերազմը որքանով է աբսուրդ։ Ուզում եմ ասել, որ ինչպես իրենք դուրս չեն եկել փողոց պայքարելու, որպեսզի բան փոխեն իրենց երկրում, այդպես էլ շատ հայեր այդպես ռուսահատ ուսերով թոթովում են, ասում են, դե մենք ինչ անենք, այստեղ բան չեն կարող փոխել ու գնում են երկրից, պատերազմից անկախ, առաջ կամ հետո։ Մի մեղադրեք, որքան էլ դա զզվելի պատկեր լինի, մի ծաղրեք մանավանդ, մենք քաչ տեսանք, որ ինչը ծաղրում ենք շատ վատ ձևով մեր գլխին է գալիս, ավելավ է ապրենք մեր կյանքով փորձ։